Կներեք, դուք Օշակ անցիք, ես հենց նոր գալիս եմ Նիկոլ Փաշինյանի հանդիպումից եւ այնտեղ խիստ փոքրաթիվ մարդիկ էին։ Ինչու դուք չեիք մասնակցում հանդիպմանը։ Որովհետեւ ես չեմ հավատում Նիկոլ Փաշինյանի ստերին։ Մի օր ուրիշ բան ասում, մի օր ուրիշ բան, ես նրան չեմ հավատում։ Ամեն դեպքում հարցեր ունեիք ուղղելու, եթե հանդիպեիք հարցեր կտայիք։ Ես հարցեր կտայի, ասեի, ուղղակի մեր գերիների համար շատ մտահոգված են ամբողջ ազգը, ասեմ։ Ահա։ Պարոն Փաշինյան, ես գերիների հարցը ո՞նց ասեցի։ Ուղղակի եթե իրեն տեսնեմ։ Իսկ դուք կարծում եք ինքը գիտի լուծել ու ձևը ու՞չի լուծում։ Դե երկրի ղեկավարն է, իմ կարծիքով ինքը կարող է լուծել այդ հարցը։ Իսկ ես ընթացքում այդ նույն երկրի ղեկավարը ի՞նչ խնդիր է լուծել, որ կարողանալ գերու հարց լուծել։ Մարդը երեք ասել է, գերիները մեզ կներեն, որ 1-2 ամիս էլ ուշ գան։ Առաջի գնացողներից ես եմ եղել Փաշինյանի, որ գնացել եմ ճանապարհներ եք ակել, որպես ինքը գա իշխանության։ Բայց հիմա փոշմանել եմ, որովհետև ինքը դեռ ոչ մի լաբան չի արել։ Իսկ ինչու օշականցիները չկային։ Որովհետև մեծ մասը չի հավատում։ Գիտակից մարդը չի հավատում։ Գիտակից մարդիկ չեն հավատում, այսինքն նրանք, ովքեր այնտեղ հավաքվել էին, ուղղակի մոլորյալներ են։ Հա։ Հետաքրքիր է, որ ես ինչու ստիպված կներեք։ Ստիպված է աշխատել պետական համակարգերում։ Մի քանիսը չթաքցրին, որ իրենք բուժքույր են, որովհետև շատ ներկայացուցչական տեսքով կանգնել էին։ Համարյան ներկա գրվելու պես, որպես ինչ որ մարդիկ ֆիքսեն, որ իրենք ներկա են գտնվում։ Հենց ես մտեցա, նրանք անմիջապես թաքնվեցին, այսինքն չէին էլ ուզում, միգուցե ամաչում էին, որ իրենց պարտադրաբար բերել էին։ Ամեն աշխատանքը չկորցնելու համար է։ Աշխատանքը չկորցնելու համար, հա։ Այսինքն նրանք մտածում են դեռ Նիկոլ Փաշինյանը կընտրվի եւ աշխատանքը կորցնելուց են վախենում։ Մտածումով իմաստն էլ միջավայրը կարող է կորցնել։ Ճանաչում եք քայլական պատգամավորներից գոնե մեկին։ Ոչ մեկին։ Այսինքն նրանք ձեզ համար ի վերջո հուսափարկեր են։ Ոնց որ մանկապարտեզի իրանց ազգային ժողովը։ Բայց այդ մանկապարտեզի մի խմբակը հենց նոր էստեղ էր եւ կանգնած էր Փաշինյանի կողքին։ Որևէ քաղաքացին ես չմտեցա, որևէ հարց չհղեց։ Սա խոսում են մասին, որովհետեւ մի օր ուրիշ բան են ասում, մի օր ուրիշ բան։ Իրանց ասածը հակասում է։ Իսկ ինչպես կբացատրեք այն, որ ես հարց եմ հղում Նիկոլ Փաշինյանին, իհարկե անվտանգության մեծ պատով Թիկնազորի միջից, մի կերպ հնչեցնում եմ հարցը այսօր նոր ունեցած մեր գերու մասին, տեղեկացանք, որ նորից գերի ունենք մենք հայկական սահմաններից, եւ ձեր աշտարակցիները ինձ ասում են, դա ավելի կարևոր հարց չի, կարևոր հարց ըղել։ Այսքան աշտարակցիները կո մեր օշականցիները։ Ներողություն եմ խնդրում օշականցիները։ Դրանք են ցածր պլինդուզից։ Հա, ցածր։ Այսքան պլինդուզից ցածր մարդը կարող էր անվտանգությունը համարել երկրորդային։ Այո, իհարկե։ Իսկ ինչի՞ց է, որ Փաշինյանը որևէ անգամ չի խոսում անվտանգային հարցերից։ Նա հանդիպումների ընթացքում անկապարտեզ, դպրոց, ասֆալտ, այս այսքան առաջնահերթություններ է փոխում մարդկանց մոտ։ Կենցաղային հարցեր։ Օշականում ձեր շփումները հաշվի առնելով կարող եք մոտավորապես ասել մարդկանց որ մասը կարող է նրա կողմնակիցը լինել։ Անգիտակից մասը։ Ողոր չի մտածում իր ողորմասին չի մտածում։ Մենակ իր փորի մասին չի մտածում, այլ մենակ առնված է կարող։ Շնորհակալություն շատ։ Մեր համար քաղաքականությունը մեզ չտակում, մեր երկրի հարցն է, ողի հարցն է։ Բայց Փաշինյանը կարողանում է մոտիվ ասել, որ նրանք, ովքեր բողոքում են անվտանգությունից, նրանք ուրեմն քաղաքականության մեջ են եւ նախկիններին են ուզում ոչ ոք։ Ներկա ապագանը, նախկին ներկա, ես հասկացողություն չգիտեմ։ Կարևորը անվտանգային հարցը։ Կարևորը մեր շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հող են կորցնում, տարածքին կորցնում, դա է կարևոր, որ հող պետություն չունենանք, ովա որպես հայով է։ Կներեք, ինչ եք ասում։ Իրա պատճառով մենք ամեն ինչ կորցրեցինք, ամեն ինչ, հենց այդ գժի պատճառով։ Հավատո՞ւմ եք, որ ձեր ասած գիժը 5 միլիարդ դոլարի գործարք այդուհանդերձ արել է Ալիևի հետ։ Նա չի հերքում։ Ամեն ինչ սпасելու է Իրանից, ես ամեն ինչ եմ հավատում եմ։